Ես Զարինե Դարփինյանն եմ, Տավուշ Հոմլենդ խմբի անդամներից եմ, ով որ առիթ է ունեցել դիմելու Ծիլիծով Տաղի կողմից ներկայացված ծրագրին, դրամաշնորհի մրցույթին, և արդեն հասել ենք, ինչպես տեսնում եք, եզրափակիչ փուլ, արդեն դրամաշնորհը տրամադրվել է, և կարողացել ենք արդեն ունենալ ջերմոց, որտեղ նպատակ ունենք ֆլոտ սիստեմով, համակարգով աճեցնել հիմնականում սածին։ Ծիլիծով Տաղի հետ առնչվել եմ հենց այդ փուլից սկսած, երբ որ համացանցում տեսել եմ այդ հայտարարությունը, որ դիմել ենք։ Խումբը ձևավորվել է արդեն գյուղատնտեսության մեջ որոշակի զբաղվածություն ունեցած մարդկանցից և միտք ունի մեծանալու և իհարկե հեռանկարներ կան։ Մենք տեսնում ենք, որ մենք մեր աշխատանքների մեջ կարող են ներգրավել այս պահին ներգրավված ենք 5 հոգի և կարող է այդ թիվը մեծանալ։ Շատ կարևոր ենք համարում տարածաշրջանում նաև կանանց ներգրավվածության հարցը և հնարավորինս փորձելու ենք այդպես և ոչ միայն զբաղվածության խնդիր որպես այդպիսին լուծել, այլ լուծել այն հարցը, որ կանայք, ովքեր երեխաների խնամքով են զբաղվում, տանը երկար տարիներ ու երբևէ որևէ տեղ չեն աշխատել, հնարավորություն տալ, որպեսզի այդ մարդիկ տնից դուրս գան և ունենան միջավայր, զբաղվածություն, տնտեսական որոշակի ներդրում ընտանիքի հոգսերի մեջ և այլն։ Հնարավորություն ենք ունեցել գարնանա այցելել Վրաստան, որտեղ տարբեր տարածաշրջաններում ենք եղել և իրականացված արդեն հաջողված ծրագրերի ենք ականատես եղել, շատ ոգևորիչ էր ընթացքը և կարողացել ենք մեզ հետ նույնիսկ այնտեղից բավականին հետաքրքիր գաղափարներ բերել։ Լիքը գաղափարներ կան այս ամեն ինչի հետ կապված և այո, այս ծրագիրը այն ծրագրերից է, այս միջավայրը այն միջավայրերից է, որտեղ ես արդեն մի տարի է ներգրավված եմ և ուզում եմ այո լինել այդ միջավայրում, որովոր մեծ հնարավորություն է տալիս համայնքային զարգացման մեջ ներդրումների հարցում, հենց տեղում ռեսուրսների ակտիվացման հարցում։ Հիրավի գյուղական միջավայրում շատ կարևոր ընտանիքի ծառ նվիրելը, քան սառնարան կամ գազօջախ կամ եւ այլն։ Այս իմաստով այս փորձառությունից ևս օգնում է կոնկրետ ինձ որպես խմբի անդամ, որպեսզի զարգացնեմ այդ միտքը, և այո, մենք խնդիր ունենք նամանավանդ հիմա մեր շրջանում վերաբնակեցված արցախահայություն ունենք, ում ես դիտարկում եմ մեծ ռեսուրս, մեծ ներդրում մեր տարածաշրջանում մարդկային ռեսուրսների և գաղափարների և ամեն առումով, և այո, ես շատ ուրախ կլինեմ, որ մեր ծրագրում ևս այս մարդիկ ներգրավվածություն ունենան, և միտք ունենք մեր նախնական գաղափարներից մեկը նաև եղել է այն, որ լինի տիպական ինքը ջերմոցը և ներգրավենք դպրոցահասակ երեխաների, երիտասարդների, փորձենք նոր մեթոդներ, կանաչ գյուղատնտեսության, բարձրաշեք մշակաբույսերի մշակության փորձեր ներդնենք, գարնան, երբ որ արդեն ունենանք մեր տիպական ջերմոցը, փորձացուցադրական այցեր կազմակերպենք կրթական հաստատությունների հետ համագործակցային ձևով։ Լիդեր գաղափարախոսությունը մեծ ներդրում եմ համարում համայնքային կյանքի ակտիվացման, քնած ռեսուրսների արտնացման մեջ և փորձելու ենք այդ գաղափարը առաջ տանել և զարգացնել, ինչքանով որ տարածաշրջանը հնարավորություն է տալիս զարգացնելու։